Քո և Ձեննա Տորեսի միջև դատական պրոցեսն ավարտվեց քո հայցի բավարարմամբ։ Չեմ կարծում, որ նա կշայի հիմա այս իմ խոսքից, այս ամենից, ամեն դեպքում երևի թե իսկապես ժամանակն է եկել խոսել։ Դու որևէ միջոցով պատրաստ կլինես ներելու իր դրամական պարտավորությունը։ Չեմ մտածել այն մասին, որ ես դերասանուհի եմ ու ինչ-որ մեկը կտեսնի, որ ես աման եմ լվանում։ Երբևէ չխոսեցիր, հա, քո նշանը վերադարձնելու մասին։ Այդ հայկական ավանդական տարբերակով ես դատում, որ ես անբախտ եմ, դժբախտ եմ, սենց էսպես էնպես։ Բոլոր դեպքերն իմ կյանքում հանուն ինձ էին։ Դու Շուշան Երիցյանը, Մերի Հակոբյանը անբաժանելի ընկերուհիներ էիք։ Դա այդ ձևական ընկերությունն էր, որի մասին գոռում էիք տարբեր հարթակներից։ Ես Մերի հետ մտերիմ եմ եղել շատ ավելի վաղ, քան Շուշանի, դեպ Մերին եմ ես ծանոթացրել։ Ինչու դու չես կարողանում ընկերություն անել աղջիկների հետ։ Շուշանին պատպիսք։ Բայց ինչ ես այդպես նայում, անկեղծ չեղել։ Այդպիսին ես ինչ չէի սիրում, այդ միջամտությունն արվել է ու զգացել եմ, թե որքան եմ ներքուստ նրբացել։ Միշտ ամաչել եմ իմ կազմվածքից, միգուցե հենց այդ պատճառով, որ եղել եմ սիրուն կազմվածքով ու կամ, բայց կար իմ մեջ ինչ-որ կոմպլեքս։ Հասկացաք, չէ՞, Սարոյին համարում է ոճային, չնայած չի սիրում արդեն։ Ինչ է եղել Տաթև։Դու քնդվեսում այսօր դերասանուհի Տաթև Սարգսյանն է։ Ողջույն, Տաթև։ Ողջույն, Ամալ ջան։ Ոնց ես։ Լավ, շնորհակալ եմ, շնորհակալություն հրավերի համար։ Շնորհակալ եմ, որ եկար։ Երկարատև ընդմիջումից հետո վերադառնում ես էկրաններ, բայց սա չի կարելի համարել ինչ-որ մեծ վերադարձ, որովհետև դերդ փոքր է ու դու հիմա զբաղվածությունն ես այլ ոլորտում։ Ուրիշ զբաղվածությանը դեռ կանրադառնանք, բայց այս դաթարից հետո վերադարձը քեզ համար ինչ էր նշանակում։ Իրականում կարոտած եմ վերադառնում, մեծ սիրով եմ մշտապես իմ աշխատանքը կատարել, չնայած նրան, որ չունեմ դերասանուհու կրթություն։ Դա մեծ բաց է, բայց այս դեպքում, երբ մեծ սիրով ես կատարում աշխատանքդ և կարծում եմ, որ զգալի է հեռուստադիտողի համար, և այդ իսկ պատճառով 2011 թվականից մինչ այսօր դեռ ունեմ առաջարկներ։ Քեզ միշտ բաժին են հասնում բացասական դերեր, խառնակչի դերեր, ինչու՞։ Կարծում եմ, ինչ-որ միտեղ պետք է այդ նեգատիվը արտահայտելու միջոց լինի, տարբերակ հարթակ լինի, և այնպես է ստացվել իմ կյանքում, որ իմ հարթակը եղել է նկարանումների հրապարակը։ Ես ինքս ինձ բացահայտել եմ դրանց մեջ, թե ինչպիսին չպիտի լինել, թե ինչպես արձագանքել ինչ-ինչ իրավիճակներին։ Գնում ես ավելի բարելավման դեպի, ավելի նախընտրում ես զուսպ գտնվել։ Պարտադիր չէ, որ ջղայնությունը արտահայտի քո ներաշխարհում ինչ է կատարվում, կարող ես այդ ամենը նույնիսկ մատուցել անտարբերությամբ, այսպես ասած։ Ուղղակի 2011 թվականից այնպես ստացվեց, որ դժվար ապրուստի կերպարում հանդիսանում է և այդ կերպարում հանդիսանում է այդպես խառնակիչ աղջիկ։ Երևի այդ մարդկանց տպավորությունը իմ մասին, որ այդպիսին էին սովոր ինձ տեսնել, ոնց որ շարունակական դարձավ, բայց ինձ ինչ տվեց, շատ ավելի խորը պատճառներ ունի, խորը հետևանք ունի, քան պարզապես բացասական աղջիկ այս ծերվայի կերպարում աղջիկ։ Եվ միգուցե այն մարդիկ, ովքեր հենց այդ կերպարում են իրական կյանքում, իրանք շատ ավելի իմաստուն են, շատ ավելի խոցելի են։ Այդ նեգատիվը, այդ բացասական կերպարը, այդ էմոցիաները պիտի լինեն յուրաքանչյուր մարդու կյանքում, և այսպես ասած, ես գտել եմ որտեղ դրանք արտահայտել։ Այսինքն դա քո մեջ իրականում չկա, նկարահանումների միջոցով է արտահայտվում դա։ Յուրաքանչյուր մարդու մեջ կա թե դրական էներգետիկան, թե բացասական, և այս դեպքում ինձ մոտ ստացվեց, որ հենց այդ հարթակում կարող եմ այդպես արտահայտվել, միևնույն է, դրանք ինչ-որ միտեղ պետք է տեղ ունենան արտահայտվելու։ Այնպես ստացվեց, որ կարողանում եմ նյարդայնացնել, չգիտեմ, գուցե շատերը չեն սիրում, և միևնույն ժամանակ կապում են իմ կերպարը անձիս հետ։ Եղել է էտապ, երբ նման կարծիքները քեզ համար սթրեսային են դարձել։ Չէ, շատ հանդարտ եմ ապրում իրականում։ Ինչ-որ չափ սրտնեղելու պատճառ է այդ ամենը, բայց ամեն դեպքում, երբ դու հանգիստ ես այն առումով, որ դու գիտես, թե դու ինչպիսին ես, երբ ինձ հետ ծանոթանում են, այդ նախադասությունը միշտ կա իմ կյանքում, վայ քեզ այսպիսին չէինք պատկերացնում։ Ու միշտ ինձ մոտ հարց է առաջանում, օքեյ, եթե դու մարդուն չես ճանաչում, ինչ իրավունք ես վերապահում քեզ ձևավորել կարծիք, սուբյեկտիվ կարծիքը այլ է, երբ
կարծիքը ներկայացնում ես որպես փաստ, լրիվ ուրիշ բան է, արդեն խոսում ես սեփական անձի մասին, այն մարդիկ, ովքեր պնդում են, դե եթե այդպես լավ է կատարում իր կերպարը, կերտում է իր կերպարը, այդքան լավ ու մենք կարողանում ենք իրենից, չգիտեմ, նյարդայնանալ չենք սիրում, ուրեմն այդպիսին էլ հենց կյանքում է, չգիտես ինչ ձևաչափով են այդպես դատում. Իմ աշխատանքը այնպես է, որ ինձ ճանաչում են, հա, մարդիկ իրավունք ունեն իհարկե ինչ-որ չափ կարծիք ձևավորելու, բայց այդ ամենը չի կարող լինել իմ կյանքի ֆունդամենտալ մասը, որպեսզի ազդեցություն թողնի. Ես իրենց չեմ ճանաչում, իրենք եթերում չեն, ես իրենց չեմ կարող բնութագրել իրենց արտաքին տեսքից կամ ինչ-որ կերպարից. Ես այդ հնարավորությունը չունեմ, ես ստացվում եմ միակողմանի նման անհասկանալի շփում, այսպես ասած, ու ինձ թվում է ինչ-որ չափ պետք է տոլերանտ լինել այն անձի հանդեպ, ում դու չես ճանաչում, պարզապես հնարավորություն ունես իրեն տեսնելու եթերում, պարզապես ընդամենը այդ հարթակն է, այդքան նա սահմանը իրեն ճանաչելու։ Դու քեզ սիրված մարդ համարում ես ում կողմից? Լսարանի։ Չեմ կարող ասել, օբյեկտիվ չի լինի պատասխանես, որովհետև հենց այդ բացասական կերպարները և ես այդքան միշտ իրատես եմ եղել և պիտի ասեմ, որ երբեք չեմ եղել պահանջված դերասանուհիների շարքում, նախ և առաջ անկեղծ լինեմ, ես խուսափում եմ այդ բառից դերասանուհու, հա, մասին, երբ խոսում են դերասանուհի Տաթև Սարգսյան, որովհետև եթե ես չունեմ այդ մասնագիտությունը, եթե ես նույնիսկ թատրոնում երբեք չեմ աշխատել, իրավունք չունեմ կոչվել դերասանուհի, պարզապես այն մարդն, ով կատարում է իր աշխատանքը սիրով, ունի փորձ, բայց իրավունք չունի կոչվել դերասանուհի։ Իսկ իրավունք ունես նկարահանվելու, եթե այդ նույն կոնտեքստով ենք նայում հարցին։ Տեսեք, հիմա ես եթե ունեմ երկու կրթություն և այդ ոլորտում չեմ աշխատում, իրավունք չունեմ այլտեղ ինձ գտնել, ձևավորել իմ աշխատանքը ինչ-որ մեկ այլ հարթակում։ Քո ասացի կոնտեքստում ստացվում է, որ դու դերասանուհի կոչվելու իրավունք չունես, բայց դու դերասանուհի ներկայանալու իրավունք ունես, ու այստեղ հակասություն է ստեղծվում։ Դե առհասարակ լավագույն համադրությունները բաղկացած են հակասություններից իրականում, ու շատ ու շատ սիրուն բաներ ստեղծվում են հենց այդ կոնտրաստից, այն, որ ես սիրում եմ իմ աշխատանքը կատարել, բայց նաև այն մարդիկ, ովքեր ավարտել են թատերական համասարանը, հա, իրենք էլ են դերասանուհի, ես էլ, եթե ունես, կարողանում ես քո տաղանդը ներկայացնել, կարողանում ես ինչ-որ չափ պահանջված լինել և սիրված լինել, դա դեռ չի նշանակում, որ դու այդ անձնագո քեզ զգում ես ինչպես դերասանուհի, այնպես ինչպես պրոֆեսիոնալ դերասանուհի, կա և իրեն իրավունք ունի այդպիսին զգալ։ Հատկապես ամենասկզբում, երբ ունեի խնդիր հայերենի, Armenia TV-ում եմ առաջին քայլերն արել ու գիտեմ, որ նույնիսկ մեկ ամիս անց ցանկանում էին դադարեցնել ինձ այդ աշխատանքը, քանի որ իսկապես ունեի մեծ խնդիր հայերենի վերաբերյալ, շատ ու շատ բառեր չէի հասկանում, դժվար էի կարդում և այլն։ Բայց իմ աշխատասիրությունը, իմ ինքս ինձ վրա աշխատելը բերեց նրան, որ ես դեռ կամ եթերում։ Ի վերջո, որն է այն ոլորտը, որտեղ համարում ես, որ այդտեղ լիարժեք ներկայանալու իրավունք ունես։ Որտեղ էլ ավելի կարող եմ ստեղծագործել ու վայելել մարդկանց էներգիան դեպի ինձ։ Բիզնեսը։ Իմ փոքրիկ սրճարանը հիմա ինձ համար իմ էպիկենտրոնն է, որտեղ կարողանում եմ գտնել ինձ, կարողանում եմ ինձ բացահայտել, ուժս չափել, այսպես ասած։ Տաթև, ես քեզ ճանաչում եմ մոտ 10 տարի, գործնայությանդ գրեթե սկզբից, ու այն ժամանակ էլ հիշում եմ, որ նկարահանվելուն զուգահեռ աշխատում էիր խանութում որպես մենեջեր, ու ես միշտ տեսել եմ, թե դու ինչպես ես տարբեր աշխատանքներ անելով փորձել ռեալիզացվել։ Այն ժամանակ սա քեզ համար կենսական նշանակություն ուներ, որովհետև նաև ֆինանսական խնդիր էիր լուծում, թե ռեալիզացվելու հարցեր լուծում սրանով։ Նախ և առաջ բնականաբար ֆինանսական խնդիր էի լուծում, ու այն մարդիկ, ովքեր պատկերացնում են, որ դու պետք է մշտապես լինես եթերում, իրենք քո կենցաղային որևէ խնդիր չեն լուծում, ես չեմ կարող մշտապես համապատասխանել որևէ մեկի ու հատկապես անծանոթ մարդկանց պատկերացումներին իմ մասին, թե ես ինչպիսի դիրքում պետք է լինեմ, ինչ կարգավիճակում պետք է լինեմ։
Չեմ խուսափում առհասարակ ոչ մի աշխատանքից, ու եթե պետք լինի հիմա կրկին, ունենալով սեփական բիզնես, ունենալով էլ ավելի շատ պրոյեկտներ TV-ում, կրկին կաշխատեմ, եթե դրա կարիքը լինի. Ես իմ փոքրիկ սրճարանում առաջնայինը ոչ թե սեփականատեր կարգավիճակում եմ, այլ առաջինը մաքրուի եմ, առաջինը սպասք լվացող եմ, առաջինը մատուցող եմ. Երբեք չեմ մտածել այն մասին, որ ես դերասանուհի եմ ու ինչ-որ մեկը կտեսնի, որ ես աման եմ լվանում. Դրանից չեմ նեղվում. Այսինքն, եթե ես ինձ այդ կերպարում միայն դասեի, որ ինձ մի քանի հոգի ճանաչում է, հա, աշխատանքի բերումով արդյունքը դա է, որ ինձ ճանաչում են, ուրեմն ես բոլոր այլ հարթակները ինձ համար պետք է փակ լինեն. Ոչ, կարող են նույնիսկ Բյուզանդ փողոցով անցնելիս տեսնեն, թե ինչպես եմ դրսում ավլում, ու դա ինձ համար նորմա է, ես չեմ կախվել այդ գաղափարից, ես դերասանու եմ, ինձ մի քանի հոգի ճանաչում է, օքեյ, ու ուզում եմ իմ կյանքը մի քիչ էլ ինձ մնա, այսինքն պարտավորված չլինեմ միշտ լինել երջանիկ, հա, երջանիկ մարդու կերպարում, եթե խնդիր լինի, ես կրկին որպես վաճառողի կաշխատեմ, թե դա լինի իմ ելքը, իմ տարբերակը, ու դրանից բացարձակ չեմ խուսափում, չեմ նեղվում ու չեմ համարում դրանից ելնելով որքան արժե իմ հաջողությունը։ Դու ժամանակ առ ժամանակ կիսվում ես քո բիզնես հաջողություններով, եկամուտով, որը նկատելի է եւ քեզ համար ինչ-որ առումով նշաձողային էր։ Ինչ ճանապարհ անցար սրան հասնելու համար։ Բարդ։ Եթե մեկ բառով, եթե հակիրճ։ Իրականում յուրաքանչյուր ճանապարհ ինչ անծանոթ է, ունի իր բարդությունները ու չպիտի կենտրոնանաս նրա վրա, որ դա քեզ անծանոթը, դա անկախատեսելի է եղել։ Հեշտորեն է դառնում ճանապարհը այն դեպքում, երբ հավատարիմ ես մնում երազանքիդ։ Անկախ նրանից, թե ինչ է կատարվում, ինչ ես զգում, ինչ խնդիրներ կան, պարտադիր ամեն օր պատկերացնում ես, իսկ եթե հաղթահարես դրանք, դա շատ ավելի կարևոր է, դա շատ ավելի արժեքավոր է, քան ինչ-որ կենցաղային խնդիրներ, տեխնիկական խնդիրներ։ Հակառակողմից նայելու դեպքում դրանք ընկալում ես որպես հնարավորություն ուզածիդ հասնելու։ Կարևոր մի բանի մասին խոսեցիր, որ եթե անհրաժեշտ լինի աշխատանքի, դու հիմա կրկին կանես այն աշխատանքը, որը արել ես ի սկզբանե, բայց այն ժամանակ, երբ աշխատում էիր որպես մենեջեր, ու այստեղ խնդիրը այն չի, հա, որ մենեջեր աշխատելը վատ է, չէ, պարզապես այն ժամանակ քո մտքում, քո երազանքներում կար սեփական բիզնես ունենալը, թե դա այնքան հեռու ինչ-որ բան էր քեզ թվում, որ չես էլ երազել։ Չեմ էլ պատկերացրել, որ ես կարող եմ։ Բացարձակ իմ մտքում այդպես չի եղել, որովհետև միշտ մտածում ես, լավ, կգա ինչ-որ մեկը կփրկի, աղջիկական մտածելակերպ, հա, կփրկի ասելով կսիրա արվես, կամ ուսնանաս, այսպես կլինի, այնպես կլինի, ինչ-որ դենց հրաշքների է սպասում, ու հետո մի օր հասկանում ես իրականության հետ բախվելու դեպքում, հասկանում ես, որ ոչ, դու ես միակ քո ուժը, ու այդ ուժեղ լինելը շատ ավելի ճարտար է, քան թե թվացյալ երջանկությունը, այսպես ասած, որ բոլորի համար դենց երջանիկ կերպարում ապրում ես, ոչ։ Որն էր այն պահը, երբ քո գլխում հստակ դրվեց ես կարող եմ, որովհետև ամեն ինչ կարծես սկսվում է այդտեղից։ Երբ սկսում ես վստահել ժամանակին, երբ սկսում ես հավատալ, որ Աստծո կամքն է ու չի կարող Աստծո կամքը լինել բացասական, պարզապես պետք է անցնես ճանապարհ ինքդ քեզ ճանաչելու համար, ուզածիդ հասնելու համար։ Այն պատկերացումները, որ կան յուրաքանչյուր աղջկա հոգում, ներաշխարում, որ պետք է ամուսնանալ, սիրահարվել և միայն երեխաներ ունենալու դեպքում դու կարող ես քեզ կարևոր զգալ և այլն, իսկ միգուցե ոչ։ Այդ անձնագո լինել, այդ բարձրախոհ դառնալը կարող ես նաև պարզապես քո ընտրությամբ, դու պիտի թելադրես, թելադրում ես միայն դու, այդ ինիցիատորը դու պիտի լինես, ոչ թե ինչ-որ սիմուլյացիաներով, կողմնակի բաներով, հա, քեզ կարևոր զգալ, ես չեմ ուզում ինչ-որ մեկը լինի իմ կյանքում, նոր ես ինձ կարևոր զգամ, ես կարող եմ հիմա ետ նայել ու հասկանալ, ու երբեմն չեմ հավատում, որ ես դա անցել եմ, որովհետև անկեղծ ես երբեմն մտածում եմ, լավ, ոնց սա անցա, ոնց նա անցա, ոնց էսպես եղա, ոնց էս ամեն ինչ, դուս հիմա ես նայում եմ
իմ շուրջ իմ փոքրիկ այդ գործունեությանը ու հասկանում եմ իմ ամբողջ էներգիան է վերածվել իրերի, վերածվել դեպքերի, այն մարդկանց, անծանոթ մարդկանց արձագանքները, երբ որ գալիս են, ասում են ինչ ծիրուն է ձեզ մոտ, ինչ հաճելի է ձեզ մոտ, ընտանեկան միջավայր է եւ այլն, այդ ամենը իմ էներգիան է ստեղծել ու ես հիմա այդ նայելով կարող եմ ասել, որ ես ինչ շնորհակալ եմ ու հասկանում ես, որ արժեր ամբողջ այդ փշոտ երկար վատ ճանապարհն անցնել ու դեռ անցնում եմ, այնպես չի, որ բանալին ունեցար եւ հաջողությանդ բանալինը, ոչ դու դեռ չգիտես ինչեր կան առջևում ու դեռ իչքան պետք է ինքդ քեզ ապացուցես, որ կարող ես։ Տաթև խոսեցիր աղջիկական երազանքների մասին, քո կյանքում կար մի էտապ, երբ դու տրվել էիր այդ աղջիկական երազանքներին, նշանվեցիր այդ էտապում, նույնիսկ չէր նկարահանվում ու երբևէ չխոսեցիր, հա, քո նշանվելու, նշանը վերադարձնելու մասին։ Ես հիմա շատ հին պատմությունը չեմ էլ անդրադառնա այդ պատմությանը, որպես փաստ ինչ եղավ, ինչու եղավ, բայց երբ խոսում էիր, ես տեսա աղջիկը, որը ինչ-որ առումով կոտրվել է եւ ձևավորել է իր մեջ այն կայուն եսը, որը կախված չէ որևէ այլ մարդուց, որքան էլ այլ մարդը կարևոր լինի։ Կոտրվելու եւ քեզ վերագտնելու էտապը ինչպիսին էր քեզ համար։ Ոայ, չգիտեմ ինչպես պատասխանել, բայց այդ կոտրվել բառը այնքան հասարակ բառը դարձել, սիրտդ կոտրել են, դու կոտրվել ես, ոչ, ես համարում եմ բոլոր դեպքերն իմ կյանքում հանուն ինձ էին, ես չեմ կոտրվել, հանուն ինձ այն, ոչ թե իմ դեմ, կամ թե սիրո հարցում, թե աշխատանքի, թե որևէ ինչ-որ արտաքին իրադարձությունները, միշտ նախ եւ առաջ մեղավորը դու ես յուրաքանչյուր իրավիճակում ու այդ մեղավոր բառը չեմ համարում որպես բացասական, դու ես պատճառը այդ ամեն ինչի, ինչ կատարվում է քո շուրջ ու եթե ունեցել եմ ինչ-ինչ հիասթափություններ, հիմա հասկանում եմ, որ առաջնային այդ հիասթափությունները դեպի ինձ էին ուղված, այսինքն ես ինքս ինձնից եմ հիասթափվել, ինչ կապ ունեն այդ մարդիկ, առաջինը դու ինքդ քեզնից ես հիասթափվում, իհարկե ինքնախաբեությամբ զբաղվելով ասում ենք, վայ սա այսպես արեց, նա այնպես եղավ եւ այլն եւ այլն, այդ ամենի չուղակի մակերեսորեն բարեր են, բաներ են, որ դու կարողանում ես դրանց միջոցով այդ ամենը, այդ իրականությունը ծածկել, այսպես ասած, բայց երբ միայնակ ես մնում ինքդ քեզ հետ, հասկանում ես, որ իրականում դու ինքդ քեզնից հիասթափվեցիր, որտեղ դու չկարողացար պահել քո հանդեպ հավատարմություն կլինի, թե ինչ որ նվիրվածություն կլինի, բոլորս հիասթափվում ենք մեր սիրուց, մեր ընկերուներից, մեր ընկերներից, բայց միգուցե խնդիրը քո մեջ է, որ այդ ամենը քեզ հետ կատարվում է։ Նույնիսկ եթե ամեն ինչ վերում եւ հանգեցնում ես քեզ, արդյոք դա նույն անկումը եւ դրանից հետո բարձրանալը չէ։ Եթե նույնիսկ կոտրվել բառը կարող են փոխարինել ցանկացած այլ բառով, բայց այդ անկումներն ու թրիչքները իրենք շատ տրամաբանական են, եթե խոսում ես պահի մասին, ոչ թե հիմիկվա անկման մասին։ Այն ժամանակ ինչպես էի գնահատում, բնականաբար, որ վայ ինձ այդ պիտի սենց լիներ, այդ հայկական ավանդական տարբերակով ես դատում, որ ես անբախտ եմ, դժբախտ եմ, սենց էսպես էնպես, ոչ, կարող ես այդ ամեն ինչից պարզապես դուրս գալ եւ այլ աչքերով նայել իրադարձությանը, այլ կերպ գնահատել իրավիճակը, դա քեզ ի՞նչ է տալիս։ Revolver ֆիլմում է, չէ՞, միշտ այդ հարցը ես ինձ հետ գալիս ա կյանքում ու դա ինձ ի՞նչ է տալիս։ Հիմա եթե ես այդպես եմ արձագանքում, ի՞նչ եմ դրա դիմաց վաստակում, այսպես ասած, եւ եթե ես կարող եմ լրիվ այլ կերպ փոխել, հա, իմ արձագանքը եւ միանշանակ արդյունքը այլ կերպ է լինելու ու այդ բոլոր քո ասած անկումները վերագրում ես որպես քո սրտի մարգարիտներ, այսպես կարող եմ ասել։ Իսկ ժամանակին կարողացար արագ դուրս գալ այդ անկումային վիճակից, թե հիմիկվա Տաթևը այն ժամանակվա Տաթևից հենց դրանով էր տարբերվում։ Եթե հիմա այս խելքով, այսպես ասած, հետ գնայ, շատ սիրուն ճանապարհ կանցնեի, շատ, բայց դե կար այն, ինչ որ կար ու դա ինձ պետք էր, որպեսզի ես դառնամ այս տեսակի մարդ։ Ես առհասարակ այդ ափսոսալ բառը հիմա չեմ հասկանում, ի՞նչ հանշանակում դու քեզ ուղակի համարում ես սխալ, դու նույն հաջողությամբ չես վստահում ժամանակին, ուզում ես ամեն ինչ միանգամից լինի, միանգամից երջանիկ լինես,
պահը պետք է հասունանա, դրա համար պիտի ճանապարհանցնես։ Եվ եթե այն ժամանակ ինձ, չգիտեմ, մեկը խորտ տար, որ համբերի, ես հիմա աշխարհի համբերատարն եմ։ Աշխարհի որքան որ պատկերացնում ես, կարող ես քարապատկել, որպեսզի հասկանաս, թե որքան համբերատար եմ։ Ու սպասում եմ, ու փորձում եմ այդ շրջանում, երբ սպասում եմ, գտնել որևէ հարցի, թեկուզ մեկ հարցի պատասխան ու հասկանալ, հանուն ինչի եմ ես հիմա սպասում, ինչա հիմա ինձ է տես ամենը կատարվում։ Եվ եթե շատ ամոթ երևույթ է ինձ համար, որ մարդը մնում է նույնն այդ, այնց որ 6-7 տարի առաջվա Տաթևը, եթե հիմա լիներ, ես չգիտեմ, ինչ բանտում կապրայի պարզապես, ես ինքսին բանտարկյալը կլինեի։ Ես հիմա նայում եմ հետ ու ես զարմանում եմ, ոնց են մարդիկ ինձ հետ նույնիսկ շփվել, այսպես ասած, որովհետև շատ XX սկզբունքները, այսինչ այնինչ ստերեոտիպները եւ վերջ։ Եվ եթե վատ բան եղավ, ես չէ, ինձ հետ պիտի լիներ, հա, ուրեմն, որպես անընդհատ մի հատ երեխա էր իմ մեջ խոսում ինձ հետ, ու չէր թողնում իրականությունը տեսնել, մի հատ հասկանալ, ինչ է կատարվում քո կյանքում։ Հիմա անկում չեմ համարում, հակառակը հենց դա էր թռիչքը։ Հիմա երջանիկ ես։ Հա, ի սկզբանե երջանիկ եմ։ Ինձ պարտադիր չէ, որ ես երբ ինքդ քեզ հետ խոսելիս ասում ես, լավ, ինչ է քեզ համար երջանկությունը, ինչ է քեզ համար հաջողությունը, շատ հարցերի պատասխաններ ես ստանում ու հասկանում ես, որ նույնիսկ այդ հարցերը կարող են չլինել։ Եթե դու ադեկվատ առողջ մարդ ես, հասկանում ես, որ նույն հաջողությունն է ինձ համար իմ ծնողի վստահությունը ունենալ, բայց մեկ ուրիշի համար հաջողություն է, որ ինչ-որ շատ թանկարժեք դզնոց կրի, օրինակ, կամ ինչ-որ մայրանի մերկանցիլնի բաներից, այլ եթե խոսենք, բնականաբար այդ ամենը հաճելի երևույթներ են, կրկին քո էներգիան է վերածվում քո շուրջ ինչ-որ իրերի, բայց ինձ համար անասելի մեծ հաջողություն է, որ երբ ես 2010 թվականին վերադարձանք Երևան, ես ոչ ոքի չէի ճանաչում, ու հիմա կարող եմ ասել, որ ունեմ այն հարստությունը, որ ինձ համար հաջողություն է, իմ ընկերների նվիրվածություն է ինձ, ու կան ընկերներ, որ հենց 2010 թվականից իմ կողքին են։ Տեսանելի դրույթում դու նաև շատ ընկերներ փոխեցիր, շատ մարդիկ, որոնք կային քո կողքին, հիմա չկան։ Ու եթե ես չեմ սխալվում, դու մի առիթով ասացիր, որ առհասարակ աղջիկների հետ ընկերություն անել քեզ մոտ չի ստացվում, որովհետև նախանձը միշտ գերակշռում է, ինչու՞։ Երևի արժեքային համակարգի տարբերություն կար իմ ու այն մարդկանց միջև, ում հետ ես մտերիմ էի։ Եվ երևի թե ես սխալ էի պատկերացնում, թե ինչ է նշանակում ընկերությունը։ Ու ի վերջերս հասկացել եմ մի բան, եթե դադարում են կարիքդ զգալ, պարզապես դու ինչ-որ շրջանում հարմար էիր։ Դա ոչ վատ է, ոչ լավ։ Ուղղակի դու ինչ-որ շրջանում մարդու համար հարմար էիր։ Ես դա չեմ կրկին համարում, որ վայ, ես պետք է պարտադիր հիասթափություն ապրեմ, դա ված շրջան էր, դա բացասական շրջան էր, ոչ։ Օրեր կային, որ ես չէի պատկերացնում առանց այդ տվյալ մարդկանց իմ կյանքը, անընդհատ միասին կիսվել, օրեր կիսել եւ այլն, բայց հետո ինչպես է դպրոցում նույն հաջողությամբ չես պատկերացնում, որ մի օր կգա այդ ընկերների, դասարանցիների հետ մտերիմ չես լինելու, իրենց ծննդյան տարեդարձին չես լինելու, իսկ հիմա բացարձակ չենք էլ հիշում իրենց, չէ՞։ Ուղղակի մեծանում ես ինչ-որ իրադարձություններից, ավելի կարևոր բաների ես ձգտում, քան թե սրճարանում Instagram-ի համար սթորիներ անելով ներկայանալ, թե որքան ուրախ ես կյանքը ընթանում եւ այլն։ Այդ ամեն ինչից կտրվեցի պարզապես։ Ժամանակին դու Շուշան Երիցյանը, Մերի Հակոբյանը անբաժանելի ընկերուհիներ էիք, դրանից հետո նախ տեղի ունեցավ խնդիր քո Շուշանի եւ Մերիի միջեւ, առաջինը Մերին դուրս եկավ այդ խմբից, որից հետո դու եւ Շուշանն էլ մի որոշ ժամանակ շարունակում էիք շփվել, հետո դուք էլ դադարեցիք շփվել իրար հետ։ Դա այդ ձևական ընկերությունն էր, որի մասին գոռում էիք տարբեր հարթակներից սկզբում։ Այդ շրջանում կարևոր էր ուրեմն լինել միմյանց կողքին, եւ շրջանը պարզապես ավարտվեց։ Բացի շնորհակալ լինելուց, ոչինչ չես կարող ասել կամ մեկնաբանել։ Ես եւ Շուշանը ընդհանրապես երբեք ոչ մի խոսակցություն, մենք
միմյանց տեսնելիս միշտ ջերմ բարևում ենք, մերին վերջին 3-4 տարվա ընթացքում ընդհանրապես չեմ հանդիպել, բայց հանդիպելիս կրկին նույն ադեկվատ, շատ առողջ մտնոլորտն է լինելու դրական, այսինքն ինչ-որ այսպես հայացքներ, բաներ չկան ու չեն կարող լինել։ Պարզապես ավարտվեց, անկախ նրանից գոռում էինք, գոչում էինք, չգիտեմ ինչ էինք անում ընկերություն հավետ, ուրեմն այդ շրջանում այդպես էս պատկերացրել։ Եվ սահմանվեց, տարբեր կյանք ենք վարում, տարբեր նպատակներ ունենք, այլևս համակցություն չկա, և բնականաբար այդ ամենի արդյունքը բաժանումն է։ Եվ այլ ճանապարհներով գնալը միշտ չէ, որ պետքա պատճառը լինի, չորդենց, խոսակցություն, բացասական պատերազմ, այդպես ֆշացնում են, ինչպես ասում են, չէ, ուղղակի կարող եք շատ հանգիստ բաժանվել։ Այսինքն այդպիսի մտերմությունից հետո դու ուզում ես ասել, որ կարող է չլինել կոնֆլիկտ, պարզապես այլևս իրար հետ չշփվեք եւ ոչ։ Կոնֆլիկտ չի եղել, բացարձակ։ Ես կարծում եմ այն մարդիկ, ովքեր նման տարբերակ են դիտարկել, մեզ տեսնելիս պատահական, իրենք այդ պատական հանդիպումից հասկանում են, որ իրականում ոչ։ Մերի հետ եւս որևէ կոնֆլիկտ չի եղել։ Բացարձակ։ Բայց ինչի՞ էս այդպես նայում, անկեղծ չի եղել։ Ես Մերի հետ մտերիմ եմ եղել շատ ավելի վաղ, քան Շուշանի, դեպ Մերին եմ ես ծանոթացրել։ Մենք մտերիմ ենք եղել 2012 թվականից, երբ նույն պրոյեկտում էինք աշխատում, նա մեր դժվար ապրոստի ռեժիսորի օգնական էր, երկրորդ ռեժիսորն էր, ես նկարահանվում եմ եւ այդ ժամանակ ենք մտերմացել, մինչ իր նույնիսկ հայտնիություն ձեռք բերելը։ Ու շատ լավ օրեր ունեմ անցկացրած, թե Մերի հետ, թե Շուշանի հետ, դրա համար չգիտեմ, ինչ տեսակի մարդ պետքա լինեինք, որ ինչ-որ այդպես ինչի մասին պետքա օրինակ կոնֆլիկտ ստեղծվեր, շատերի մոտ պատկերացումը երևի սիրած տղայի մասին, ասես, այդ ամենի չէ եւս սերիալիա վերածվում։ Չէ։ Հիմա նույնիսկ սոցիալական ցանցերում չեք հետևում իրար։ Հա, դե ես իմ բզիկներից ելնելով վերջ այդ շրջանում, դե լավ, ուրեմն սենց, դա չեմ կարծում, որ շատ կարևոր էական բան է իրականում։ Ինստագրամում հետևելը իհարկե չափորոշի չէ, բայց դες դու նշում ես այդ ժամանակ մտածեցի վերջ, եւ ինքդ հակասում ես քո խոսքին, որ կոնֆլիկտ չի եղել։ Չի եղել կոնֆլիկտ, պարզապես հերվացել ես մարդկանցից։ Այդ շրջանում դու դիտարկել ես դա կարևոր երևույթ, միմյանց հետևում ենք, այլևս ոչ։ Այդպես ես կարծել։ Հիմա ես ունեմ image-ում մարդկանց, ում հետ ես բացարձակ չեմ շփվում, բայց ինձ համար այնքան միևնույն է, հետևում ես Instagram-ում, դա չի նշանակում, քո մտերիմ ընկերներն են այնտեղ բոլոր։ Բոլորովին դա չի նշանակում, բայց հենց դա է, որ կարող է մարդ ուղակի մնալ որպես հետևորդ եւ դու շարունակես պարզապես հետևել եւ դրանից աշխարհը փուլ չի գա, բայց երբ քեզ համար այդպես կարեւոր է լինում այդ unfollow կոճակը, ենթադրվում է, որ մի բան եղել է։ Դրա համար նշեցի ժամանակ առաջ ու հիմա։ Հիմա եթե լիներ, ես հիմա Շուշանին պատպիսկ կտամ։ Խնդրեմ, так Շուշան ուր ես։ Դες դու մի անգամից հիմա ես Շուշանին կհետևեմ, բայց չասացիր հիմա ես Մերին եւ Շուշանին կհետևեմ։ Հերթով էի ուզում անել, չէ, ինտրիգներ չկան իմ կյանքում, հիմա պիտի Մերի մասին էլ ասեմ։ Դե եթե արել ես մինչև վերջ։ Մերի։ Մերի Հակոբյան։ Տեսնում եք, դուք ընդվեսում նման հարցերել են լուծվում։ Դա թե, բայց այս ամեն ինչից բացի, այն արտահայտությունը, որ քեզ մոտ չի ստացվում աղջիկների հետ երկարատև ընկերություն անել, դու մեկ անգամ չէ, որ արել ես, մի քանի անգամ ես արել և մի քանի անգամ ես խոսել նախանձի մասին, ինչից է դա գալիս։ Նախանձը։ Քո զգացողությունը, որ քեզ նախանձում են։ Չեն դիմանում ինձ։ Խնդրում եմ չվերագրես Մերին, Շուշանին եւ այլն։ Ես չեմ վերագրում Մերի եւ Շուշանի թեման փակեցինք։ Հիմա ինձ հետաքրքիր է հարցը, ինչու դու չես կարողանում ընկերություն անել աղջիկների հետ։ Պարզապես ինձ չեն սիրում։ Շատ ու ես հարմարվել եմ այդ իմ ձևավորված կարծիքին, այդ երևույթին։ Բնականաբար հաստատել ոչ ոք չի կարող, այդ թվում նաեւ ես։ Ուղղակի այդպես է ձևավորվել, որ
ինտուիտիվ եմ զգում այդ ամենը, որ ինչ չեն սիրում, աղջիկները ինչ չեն սիրում, ու դա նորմալ է իմ համար իմ կյանքում, պարտադիր չէ, որ այն լինի, կարևորը ես ունեմ իմ ընկերներին, որ շատ երջանիկ եմ ինձ զգում իրենց կողքին, իրենց ներկայությունը իմ կյանքում վայելելով, այն փաստը, որ ես կարող եմ իրենց զանգարել ու այդ տվյալ իրավիճակի վերաբերյալ ստանալ ինձ համար շատ խորհուրդը, հետևել այդ խորհրդին, դա ինձ համար շատ ավելի կարևոր է, քան թե միգուցե ես ճիշտ չեմ հասկանում, թե ինչպիսին պիտի լինի ընկերությունը աղջիկների հետ. Մանկուց իմ եղբայրները մեր ամբողջ բարեկամությունը ապրել են մեր տան կողքին և մշտապես եղել եմ տղաների կողքին, իրենց հետ եմ մեծացել. Ու երևի այդպես էլ ձևավորվել է իմ կյանքը, որ հակառակ բան լինելու դեպքում աղջիկների հետ ընկերություն, ես դա առաջինը ես դա սխալ եմ տարել, սխալ եմ ընկալել, կրկնում եմ, որ առաջինը մշտապես ես ինքս ինձ եմ մեղավոր համարում որևէ բաժանման և միացման դեպքում, չի ստացվել։ Հիմա հասկանում եմ հատկապես այս գործունեության ընթացքում, որ այն աղջիկները, ովքեր ինձ հետ մտերիմ են, ունենք հետաքրքիր պահեր միասին և այլն, իրենցից շատ քչերա, հյուր եկան Իվոնը, շատ քչերը, ու ինձ համար դա զարմանալի է, նույնիսկ հրավիրել եմ բնականաբար, երբ բացվել եմ, միշտ ուրախ եմ եղել իրենց տեսնել, իրենց հետ շփվել, վայելել իրենց ներկայությունը, բայց այնպես է ստացվել, որ մարդիկ խուսափում են, ու ես վերջերս մտածում եմ, լավ, ինչի, ինչը պիտի խնդիր լինի, ինչին չեն դիմանում հաջողությանդ, միշտ որ ուշադրության կենտրոնում ես դրան, ինչին չեն դիմանում, մշտապես պատասխանում են, բայց ինչ լավ է, դու մշտապես հասնում ես քո ուզածին, դու շատ ուժեղ ես, եւ երբեք չեն գալիս, որովհետեւ այս աչքերի կոնտակտը շատ ավելի կարևոր է, քան Instagram-ում նամակ գրելը։ Քո մեջ վիրավորանք կա ձևավորված։ Պարտավոր չի ինձ ոչ ոք, ոչինչ։ Ինձ ոչ ոք չի պատկանում, նույնիսկ իմ ամուսինը ինձ չի պատկանելու։ Ինչ է նշանակում վիրավորանք ապրես, որովհետև մարդիկ այսպես են վարվել կամ այնպես են վարվել, դա իրենց ընտրությունն է, դա իրենց աշխարհն է, և ես իսկապես առողջ եմ դատում, որ իմ ներաշխարը չթունավորեմ նրանից, որ այս մարդը այդպես է որոշում, դու մաքսիմում ինչ կարող ես անել, հարգել իր որոշումը, պարզապես կարող ես բարձրաձայնել, դու ինձ հարցում ես ինչու մտերիմ չես, XX կետերն եմ նկատել, հասկանում եմ, որ ես չեմ կարողանում իրենց հետ ձևավորել այդ շատ սերտ մտերմությունը, որովհետև ինչ որտեղ մի գուցե, երբ ես առողջ դատողությունը տատանվի, դա ինձ իսկապես վիրավորի, դրա համար ինձ համար պատնեշ եմ ստեղծել, որ կարողանամ հասկանալ մարդուն, այնպիսին ինչպիսին ինքը որոշել է լինել, ինքը ինձ ոչինչ պարտավոր չէ նվիրել, իր ժամանակը, իր ուշադրությունը եւ այլն։ Այն ժամանակ իմ ծննդյան տարեդարձին 20-25 հոգի աղջիկներ էին, միշտ կազմակերպում էի գեղեցիկ եւ այլն, հիմա նախընտրում եմ մեկնել, հիմա նախընտրում եմ իմ ամենամտերիմ ընկերների հետ իմ երեկոն անցկացնել, ինչպես որ նախորդ տարի էր, երբ իմ երկու ընկերները այնպես էին կազմակերպել ծննդյանս տարեդարձը, որ ես անսաման երջանիկ էի իրենց հետ երեքով անցկացնել իմ օրը, քան թե այդ ուրախ գունեղ Instagram-յան նկարներ ունենալ և ցույց տալ, թե որքան մեծ շրջապատ ունեմ։ Իդեպ շուտով նորից տարեդարձտ է, այդ օրերին ավելի ակտուալ է, հա, դառնում տարիքը, թվերը, վախենում ես։ Բացարձակ։ Շատ սիրուն տարիք եմ հիմա ապրում։ Կատակով իհարկե շատ եմ ասել, օ 30, ուրեմն ճշմարտ ապարատ պետք է գնել եւ այլն, չէ։ Հիմա իմ հարստությունն է։ Իհարկե մարդիկ կան, որ սկսում ապարտադիր այդ խոսակցությունը, բայց չես ամուսնանում։ Այս ամենը նախընտրում եմ ուղղակի չլսել, չտեսնել, ուշադրություն չդարձնել և տեսնել, թե էլ ինչի կարող եմ հասնել, ուժս չափել և առաջ գնալ։ Բայց ես ամուսնանում, տարիք և այլն, այդ կոնցեպտում բնականաբար հարցս չեմ տալիս, բայց երբ դու խոսում ես, որ ուզում եմ ուժս չափել, հասկանալ էլ ինչի կարող եմ հասնել, կյանքի միակ կոմպոնենտը չէ, բայց կոմպոնենտներից մեկն է նաև անձնական կյանքը, հա, այդ անձնական կյանքում երջանիկ լինելու կարիքը հիմա չես զգում, ինչպես ժամանակին զգում էիր։ Դրա շնորհիվ երջանիկ զգամ։ Միայն դրա շնորհիվ չէ, նաև դրա շնորհիվ դա բնություն է, բնականաբար դա հարկավոր երևույթ է, բայց կարծում եմ
սերը հենց այդ տարիքի մասին չէ, ամուսնությունը այդ տարիքի մասին չէ։ Ես դրա համար շեշտեցի, որ խոսքը տարիքի մասին չէ, պարզապես զրույցի թեման հանգեց դրան եւ տարիքի շրջանակում հիմա սա չեմ հարցնում։ Եթե իմանաք, որ ամուսնացել եմ, դա նշանակում է, որ խենթանալու աստիճան սիրում եմ։ Միայն այդ դեպքում կարող եմ միասնություն ունենալ։ Պատկերացնել, որ ես այդպիսին եմ, որ ամեն օր մարդուն տեսնել, դա հնարավոր է։ Համենայն դեպս հիմա իմ աշխարհում այդպիսի տարբերակ չեմ, չգիտեմ, չեմ պատկերացնում, որ ես ամեն օր, այսինքն ինչքան պետք է շատ, որքան շատ պիտի սիրես մարդուն, որ կարողանաս իրեն ամեն օր տեսնել, ու պիտի լինի հանդիպման առաջին օրվանից հեքիաթային, ու ոչ թե դա ֆանտաստիկ ժանրի մասին է խոսքը, այլ հենց դա է նորման։ Այս ինչ որ առումով սառը դատողությամբ Տաթևը, ի՞նչ ես կարծում, ունակ է այդպես խենթի պես սիրելու։ Բա միշտ հակառակ կողմն էլ կա։ Պիտի լինի ինչպես երբեք, պիտի կյանքդ կիսվի իրենից առաջ եւ իրենից հետո։ Եվ այդ ժամանակ, երբ որ փոփոխություն է տեղի ունենում ու դու հասկանում ես տարբերությունը, երբ ինքը արդեն քո կյանքում կա, այդ սառը Տաթևը, սառը մարդիկ դառնում են լրիվ ուրիշ կերպարի են վերածվում ու անճանաչելի։ Վստահ եմ, որ կարող եմ սիրել այնպես, ինչպես պատկերացնում եմ։ Պարզապես պիտի մի քիչ էլ երևի թույլ տամ ինձ թույլ լինել։ Տաթև, ես կուզեմ քեզ հետ խոսենք նաև արտաքին միջամտությունների մասին։ Ժամանակին դու թի պլաստիկ վիրահատություն արեցիր, որը քեզ համար շատ կարևոր է։ Այդ պահին դա քեզ համար ինչ-որ խնդիր էր լուծում։ Բացի սա, ուրիշ ինչ փոփոխություններ ես արել եւ ժամանակին ինչ կոմպլեքսներ ունեիր, որոնք հաղթահարեցիր նաև հասունանալու հետ։ Ինչպես տեսնում եք, ոչ մի փոփոխություն։ Շատերը մեղադրում են ինձ այն հարցում, որ շուրթերի ծավալի մեծացում եւ այլն, կարող են փնտրել համացանցում եւ տեսնել տարբերությունը, ինչ է նշանակում բնական շուրթեր եւ միջամտության դեպքում ինչպիսի տեսք ունեն շուրթերը։ Ամեն ինչ միայն այնտեղ արագ-արագ որոշել, ասել, որ նա այսպիսին է, եթե եթերային մարդ է, զգացել եմ, որ բոլորին մեղադրում են նույն բանում, պարզապես պիտի լինի միջամտություն։ Ես նեղվել եմ իմ քթից եւ այդ միջամտությունն արվել է։ Ու զգացել եմ, թե որքան եմ ներքուստ նրբացել, որքան եմ փոխվել։ Այդպիսին ես ինձ չէի սիրում, ինչպիսին որ կա, չնայած շատերը, իմ ընտանիքը, իմ ընկերները, բոլորը մինչև վերջին օրը համոզում են, որ դա քեզ պետք չէ։ Ես նեղվում եմ եւ ես դա արեցի ու բարձրաձայնել եմ այդ մասին առաջին իսկ օրվանից։ Իսկ առհասարակ արտաքնապես գուցե շատերի համար հիմա ապշելու բան լինի, իրականում ես նեղում եմ իմ կազմվածքից միշտ։ Ես հասկանում եմ, որ նույնիսկ դու ես իմ ապշում։ Ահա, որովհետև միշտ շատ սիրում կազմվածք ես ունեցել։ Ու ես միշտ ամաչել եմ իմ կազմվածքից, միգուցե հենց այդ պատճառով, որ եղել եմ սիրուն կազմվածքով ու կամ, բայց կար իմ մեջ ինչ-որ կոմպլեքս։ Իմ ոտքերից էի նեղվում, իմ կազմվածքից ընդհանուր, իմ բույից էի նեղվում։ Եվ երևի թե մարդ պիտի պատրաստ լինի ուշադրության, պատրաստ լինի հաջողությունների, մի գուցե ես պատրաստ չէի դրան, մի գուցե ես ուզում էի շատ ավելի փակ լիներ իմ կյանքը, քան թե ստացվեց, ու այդ ուշադրության կենտրոնում լինելը դա չի նշանակում միայն ու միայն դրական, անընդհատ քեզ տեսնում, նկատում են, անընդհատ գրում են, անընդհատ ինչ-որ բան, ու ուզում ես քո կյանքը իսկապես մի քիչ քոնը լինի, ինչ որ չափ, հա, արձագանքում են մարդիկ, նշում են գեղեցկության այդ մասին, ասում են արտահայտում են, դա իհարկե հաճելի է, բայց երբ միշտ ամենտեղ դու պիտի լինես ուշադրության կենտրոնում, դու արդեն սկսում ես քո մեջ ինչ որ խնդիրներ մանգալ, ոչ գիտակցաբար գուցե, ու ինչ որ շրջան ես այդպես էի, ավելի լայն շորեր էի կրում, հիմա էլ կարծես ես թողել եմ ինձ հանգիստ, որ կարող եմ լինել այն կերպարում, որն ինձ համար այդ պահին հարմարավետության գոտի է ներկայանում որպես
Ես այդպես եմ ինձ կոմֆորտ զգում։ Իսկ ինչ որ միջամտություններ հիմա անել, ուզում ես թե չէ։ Տարիքի հետ։ Փաստենք, որ տարիքը անընդհատ շեշտում ես դու եւ ոչ թե ես։ Ես կատակ եմ, որ դու շատ հանգիստ ես վերաբերվում դրան։ Չէ, չունեմ նպատակներ ինչ որ։ Միգուցե նույնիսկ երկրորդ անգամ գիտես վիրատը։ Չգիտեմ ինչա, ինչ ցանկություն ունի մոտ նոր հայտնվել, բայց մտածում եմ այդ ուղությամբ։ Ինչու՞։ Գրքի տուրիստի գալիս։ Տաթև մեր գործընկեր Art Cosmet Aesthetic Բժշկության կենտրոնի կողմից քեզ նվեր քարտ ունենք, կարող ես օգտվել եւ էսթետիկ միջամտությունների լայն հնարավորությունն է եւ պլաստիկ միջամտությունների քթի վիրահատություն եւս իրականացնում են, երկրորդային վիրահատություն եւս իրականացնում են եւ եթե որոշես որևէ միջամտություն չանել, խնամքի պրոցեդուրաներից կարող ես օգտվել լայն տեսականի կա։ Շնորհակալ եմ անչափ։ Ձգված աչքեր, հոնքերի գեղեցիկ ձև, սա յուրաքանչյուր աղջիկա ցանկությունն ու երազանքն է։ Ես այսօր գտնվում եմ Art Cosmet Aesthetic Բժշկության կենտրոնում, որտեղ ղեկավար բժիշկ Արթուր Սարգսյանի հետ խոսելու ենք հոնքերի բարձրացման տարբերակների մասին։ Ողջույն Արթուր։ Ողջույն Ամելի։ Վերջին շրջանում սկսում ենք այն տարածում գտնել հոնքերի բարձրացումը բժշկական միջամտությամբ։ Ինչ տարբերակներ ունենք հոնքերի բարձրացման համար։ Հոնքերի բարձրացումը մենք կարող ենք իրականացնել 4 տարբերակով։ Առաջինը դա ամենաանվնաս կարճատև վերականգնողական շրջանով, դա լազերի միջոցով։ Մեր ֆոտոնասարքի միջոցով կատարում է մկանների լիֆտինգ էֆեկտ, մաշկի վերականգնում եւ երիտասարդացնում է հենց բուն մաշկը։ Մյուսը կատարվում է բոտուլինոթերապիայի միջոցով, որը ազդում է մկանների վրա, այդ իսկ պատճառով կարողանում են կրկին լիֆտինգ էֆեկտ ապահովել։ Բայց այս երկուսը ժամանակավոր բնույթ են կրում, որոնք նաեւ կարճատև են։ Միջին պահպանման ժամկետը 6-ից մինչև 12 ամիս է։ Իսկ ավելի երկար պահպանվողներից են երրորդ տարբերակը դա թելերն է, որը կատարվում է եւ ներծծվող թելերով եւ չներծծվող թելերով։ Համեմատաբար ատրավմատիկ է, քանի որ կատարվում է տեղային ազգայացումով, միջամտությունից հետո մնում են ընդհանրապես ասեղների ծակոցների հետքերը եւ որոշակի այտուց է առաջանում, վերականգնողական շրջանը միջինը 5-ից 7 օր, իսկ արդյունքը պահպանվում է 1.5-ից մինչև 5 տարի, կախված թե ինչ թելեր են կտրում, եւ եթե չներծծվող են թելերը լինում, հնարավոր է պահպանվի մինչև 10 տարի։ 4 տարբերակը դա ամենաէֆեկտիվ տարբերակներից է, որի միջոցով մենք կարողանում ենք ապահովել բավական լավ լիֆտինգ էֆեկտ, որը կպահպանվի գրեթե մինչև 10-ից 20 տարի, կախված դա օրգանիզմի արդեն առանձնահատկություններից, այսինքն մաշկ, մկանային համակարգ, բայց այս տարբերակի վերականգնողական շրջանը համատաբար ավելի երկար է, քանի որ կատարվում է ուղահայաց կտրվածքի միջոցով, շատ փոքր կտրվածք է, որը կատարվում է մազածածկույթի, այսինքն սպին հետագայում ընկնելու է մազածածկույթի մեջ եւ մենք չենք տեսնելու էսթետիկ ինքը տհաճություն չի պատճառելու, բայց էֆեկտիվության առումով ես ավելի շատ նախընտրում եմ կամ թելերով տարբերակը, կամ ֆրոնտոտեմպորալ լիֆտինգ, այսինքն նույն ինքը վիրահատական տարբերակ։ Հոնքերի բարձրացմամբ կարող ենք ստանալ աչքերի ցկված էֆեկտ։ Մենք կարող ենք այնպես կատարել, որպեսզի աչքի ձևը որոշակիորեն նաև փոխենք։ Այսինքն դրսային անկյան հատվածը բարձրացնենք վերև, տարածված անվանում ունի Fox Eye, որ աղջիկները շատ հավանում են եւ ձգտում են այդ միջամտությունը կատարեն, որպեսզի այս հատվածով բարձրանա դեպի վերև։ Պացիենտի համար ցանկալի յուրաքանչյուր արդյունք կարելի է ստանալ այս միջամտություններով, թե կախված է յուրաքանչյուրի դեմքի անհատական կառուցվածքից եւ հնարավոր է լինեն տարբերակներ, որոնք այս կամ այն դեպքում չստանանք։ Գնահատելով պացիենտի ցանկությունը եւ անատոմիորեն թե ինչ կառուցվածք ունի պացիենտի մոտ աչքի կառուցվածքը, հոնքի ձևը եւ արդյոք կատարված է տատուաժ եւ նմանատիպ նրբություններ, բժիշկը արդեն խորհուրդ է տալիս եւ ըստ արժեքի է ներկայացնում պացիենտի ցանկությամբ կատարվում է։ Բնականաբար պետք է ցուցում լինի։
Բժշկական միջամտությունների դեպքում ըստայության տեղի ունենում դեմքի կառուցվածքի փոփոխություն, բայց շատ հաճախ աղջիկները դիմում են տատուաժի, որի միջոցով վիզուալ բարձրացնում են հոնքը։ Այ ինչու պետք է դիմել բժշկական միջամտության եւ ոչ թե տատուաժի, որը շատ ավելի թեթեւ է անցնում։ Քանի որ տատուաժի միջոցով մենք չենք կարողանում վերականգնել կոպերի կախվածությունը։ Տեսեք, եթե մենք հոնքերի ձևը բարձրացնում ենք ձգելով այս հատվածում մաշկը եւ տակի մկանային համակարգը, նաև բարձրանալով ինքը իր հետ տանում է այս կախված կոպերը։ Այսինքն պացիենտի մոտ լինում է կրկնակի էֆեկտ։ Իսկ տատուաժի միջոցով վիզուալ խապկանք է լինում, թե իբր կոպերը բարձրացած է, բայց այդ անբնականությունը ավելի շատ է արտահայտվում տատուաժի դեպքում։ Աչքերի շուրջ կատարվող ցանկացած փոփոխության հետ գալիս է տրամաբանական հարց եւ մտավախություն, արդյոք կարող է լինել ազդեցություն տեսողության վրա։ Միանշանակ տեսողական խնդիրը բացառվում է այստեղ, որովիցե կապ չունենք մենք։ Ֆրոնտոտեմպորալ լիֆտինգը կարծես թե ամենատրավմատիկ միջամտությունն է, այս դեպքում կարող են որոշակի կողմնակի ազդեցություններ լինել, թե միայն վերքի լավացումն է։ Կողմնակի ազդեցություններից կարող են լինել տվյալ հատվածում որոշակի այտուցների առաջացումը, որը ժամանակ է պահանջելու, որպեսզի անցնի, թմրածության զգացողությունը կարող է պահպանվել մինչև 3-ից 6 ամիս, եթե իսկ արտահայտվի։ Այս պրոցեդուրան լայն տարածում ունի Հայաստանում, թե դեռ նոր է սկսում ճանաչելի դառնալ։ Վիրահատական տարբերակով կարելի ասել, ճանաչումը դեռ նոր է սկսում, թելերի տարբերակով ավելի ճանաչված է, ամենալայն տարածումը երևի թե բոտուլինոթերապիայի միջոցով է կատարվում։ Կարող ենք տարբերակել, թե 4 պրոցեդուրայից որն ինչ արժե։ Հոնքերի բարձրացումը լազերային սարքավորման միջոցով արժեքը սկսվում է 15,000 դրամից։ Բոտուլինոթերապիան 25,000 դրամ արժե, թելերով բարձրացումը 250,000 դրամ արժե, իսկ ֆրոնտոտեմպորալ լիֆտինգը 750,000 դրամ արժե։ Շնորհակալ եմ շատ։ Խնդրեմ, ձեզ նույնպես շնորհակալ եմ։ Շարունակեք հետևել Look & Face-ին իմանալու էսթետիկ եւ պլաստիկ միջամտությունների բոլոր գաղտնիքները։ Տաթև բնականաբար ես չեմ կարող շրջանցել նաև վերջին շրջանում քեզ հետ կապված ամենամեծ իրադարձությունը, դա քո եւ Դիաննա Տորեսի միջև դատական process-ն է, որն ավարտվեց քո հայցի բավարարմամբ։ Բոլոր այն մարդկանց համար, ովքեր տեղյակ չեն, թե պետք կարծում եմ այդպեսի քիչ կլինեն, ամեն դեպքում երկու բառով ներկայացնեմ, որ Տաթևը դիմահարդարներից մեկին նամակ էր գրել, նշել էր, որ չի ցանկանում իր նկարը եւ Դիաննայի նկարը իրար կողքի հայտնվեն, դիմահարդարը դա ցույց էր տվել Դիաննային, ի պատասխան Դիաննան սթորիների տեսքով մեղադրական սթորիներ էր արել Տաթևի հասցեին, մեղադրելով սկսած մարմնավաճառությունից, չէ՞, վերջացած տարբեր հայհոյանքներով։ Դու այդ շրջանում դրեցիր, 2 օր ամբողջ համացանցը ողողված էր այդ իրադարձության մասին նյութերով, որևէ բան չասացիր եւ օրեր անց հայտնեցիր, որ դիմելու ես դատարան։ 2 տարի տևած դատից հետո դատարանը բավարարեց քո հայցը, Դիաննան պարտավորվել է եւ ներողություն խնդրել լրատվամիջոցներով եւ դրամական փոխհատուցում տրամադրել քեզ։ Հետաքրքիր է, հա, այդ էտապում, երբ շատ լուրջ քաոտիկ իրավիճակ էր ստեղծվել քո անվան շուրջ, այնտեղ կային նաեւ շատ վատ հայհոյանքներ, որոնք վերահարաբերակվել էին Դիաննայի աճում, ու այդ ամբողջ ընթացքում, երբ պետք է որ շոկի մեջ լիներ, կարողացար լռել։ Ինչպիսին էր իրականում այդ էտապը քեզ համար, որովհետև երբևէ չխոսեցիր այդ մասին։ Ես կարող եմ այսպես դատել, դիտարկել, այսպես ասած, յուրաքանչյուր մարդ առատաձեռն է ինչ-որ մի բանով, բացասական դրական երևույթներով։ Այդ մարդը մատուցեց այն, ինչ իր ներսում ինքը ունի։ Ես ինչպես պետք է պատասխանեմ։ Չեմ կարծում, որ կան մարդիկ, ովքեր այդ շրջանում գրում էին, թե որքան հիացած են իմ լրությամբ, իմ դիրքորոշմամբ, իմ դրսևորմամբ։ Ես կրկին զարմացած եմ, ինչպես իրենք, քանի որ չեմ պատկերացնում, որ կան մարդիկ, ովքեր օրինակ աղբի միջով են անցնում, այլ ոչ թե շրջանցում են աղբը, ինչպես կարող եմ օրինակ բերել։ Պարտադիր չէ գորալ ի պատասխան, որպեսի
ավելի լսելի լինես կամ ցույց տաս համարժեք պատասխանես տվել ինչին ինչ որ հիպերտոնիկ շեղված բաներին երևույթներին եթե մարդը հրավիրում է ինձ իր տուն ես այդ աղջկան տեսել եմ իմ կյանքում 4-5 անգամ պատական ծանոթություն է եղել եւ այդ մասին եւս կարող եմ կիսվել չեմ կարծում որ նա կշայի հիմա այս իմ խոսքից, այս ամենից, ամեն դեպքում երևի թե իսկապես ժամանակն է եկել խոսել, մի քիչ ավելի մանրամասն, որպեսզի հասանելի լինի մարդկանց իրական պատմության հիմքը. Մարդը հրավիրում է ինձ իր տուն, որպեսզի լուսանկարվեմ իր հոր եղբոր հետ. Խնդրում է այդպես, նշելով, որ նա ինձ շատ է սիրում որպես դերասանուի, լուսանկարվում եմ, չեմ մերժում մարդու առաջարկը եւ դա է եղել սկզբունքը իրենց տուն այցելելու ժամանակ անց, ինչպես բոլորս տեսնում ենք, այդ նկարը հրապարակում է, բնականաբար չի նշում, որ իր հոր եղբայրն է։ Պարզապես կտրում է, տեղադրում է համացանցում, որտեղ երևում է նկարում միայն տղամարդու ձեռքը, ինձ գրկած։ Նշում, որ այդ իր ամբողջ բնութագիրը տալիս։ Այսինքն մարդու օջախ գնալը ինձ համար այսպես ամենաապահով տեղն է, այսպես կարելի է դիտարկել ու գնում ես մարդու տուն հյուր, ժամանակ անց ժողովրդի լեզվով ասած գլխից սարքում են։ Կա ինչ-որ պատասխան ես ամենին, այսինքն ես ինչ պետք է ապացուցեմ, խոսեմ, ճչամ, դե եթե կար ինչ-որ ճշմարտություն, այդ ամենը արվեց հանուն նրա, որ մարդը ճշմարտություն է բացահայտում, նույն հաջողությամբ կարող էր այդ ճշմարտությունը շարունակվել դատարանում։ Ինչ կապ ունի, թե որ հարթակում ես խոսում։ Բայց բավականին կարճ տևեց։ Հատկապես եթե դու գիտես, որ քեզ կարող են պատասխանատվության ենթարկել։ Էլ ավելի մեծ եռանդով պետք է խոսես, նույն հաջողությամբ, նույն եռանդով, բայց կանգ առավ այդ ամենը։ Ինչի համար ու հիմա ինձ հետ փնտրել հանդիպում այդ ընթացքում 2 տարվա ընթացքում նաև ընտանիքի ավակն է հանդիպում փաստաբանիս հետ, փորձում ինձ այդ հատվող կետեր գտնել, այս ամենը կանգնեցնել, կասեցնել եւ այլն։ Ներողություն խնդրի ընտանիքի անդամը, այդ ինչպիսի կյանք պետք է վարես, այդ ինչ պետք է անես, որ դրան հասնես, կամ 2 տարվա ընթացքում նույն հաջողությամբ ինքներ փնտրում ինձ այդ հեռախոսազրույց, որպեսի խնդրի ներողություն, որպեսի նշի ժամանակին տակացած է եղել եւ այլն։ Այսինքն ստացվեց, եթե խոսքը գումարի մասին է, մենք տեսնում ենք, թե ինչպես է մարդը զղջում իր արածի համար, անկախ նրանից ինքը ինձ հետ կարող է կապվել թե ոչ, եթե իսկապես զղջում էր, նույն ոգևորությամբ կարող էր ներողություն խնդրել համացանցում կրկին նշելով, թե ու մասին է խոսքը եւ այլն։ Շատ բան կարող էր անել եւ միգուցե, չնայած չեմ կարծում, միգուցե ինչ որ միտեղ գտասիրտ գտնվեի, բայց երբ հիշում եմ, թե ինչ էր կատարվում ու չուներ մարդը ընդհանրապես որևէ սահմանում, կարելի ու չի կարելի, նախ եւ առաջ, եթե խոսում է նրա մասին, որ նեղված է այն փաստից, որ ես գրել եմ, ինձ պատիվ չի բերում, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է ու ես իրավունք ունեմ որևէ տեղ գնալու ընտրություն անել, ուզում եմ թե ոչ, դա որևէ մեկի եսին չի կպնում, այնքան ամրապնդված ես ունեցեք, որ իմ կարծիքը խնդիր չառաջացնի ձեզ մոտ ու նման արձագանք չլինի, բայց եթե այդ արտահայտությունը մարդու համար նման արձագանքի բերեց ու ստիպեց նման բարեր, նման բառապաշարով խոսել, հիմա իսկապես հարց պատիվ բերում ես, թե ոչ։ Ու առհասարակ աղջկա խոսքը ինձ համար նկարագրում է իր ամբողջ պատմությունը, դաստիրակությունը, չգիտեմ, կեցվածքը, նույնիսկ քայլվածքը կարող ես հասկանալ, 2-3 րոպե բավական է խոսել աղջկա հետ եւ հասկանալ, թե ինչի մասին է իր պատմությունը, իր ամբողջ կենսագրությունը այդ խոսքի մեջ կարող ես տեսնել եւ անձը թույլ տվեց իրեն նման կերպ պատասխանել իմ անձնական, հա, նամակով էր եղել, ես հանրայինորեն դա չեմ ներկայացրել եւ չեմ պնդում եւ չեմ ստիպում որևէ մեկը այդպես կարծի, դա իմ անձնական
դիրքորոշումն է եղել, որը ունի պատճառ, որը ունի տրամաբանական հիմք։ Ինչի եմ ես եկել այդ կարծիքին։ Տաթև, բայց հիմա ինչ որ արմով կարծիքները նաև կիսվել են, շատ դեպքերում մարդիկ մտածում են, որ այդ ամեն ինչը սկսվեց քեզանից։ Եթե մարդկանց բավարար է այն, ինչ իրենք տեսնում են, ու դրանով որոշում, որ սա մեղավոր է, նա անմեղ է, խնդիր չունեք։ Ես այդ մթնոլորտում չեմ ապրում, ես այդ միջավայրում չեմ ապրում, որպեսզի դա ինձ քերծի, այսպես ասած։ Ինչը վերաբերում է նրանց, ով կարծում է Տաթևը սկսեց, Տաթևներ առաջինը մեղավոր, կրկնեմ, ես հիմա կարող եմ քո հրավերը չընդունել, չէ՞։ Ինձ դուր չի գալիս ինչ որ, ինտերիերը դուր չի գալիս, դու դրանից պետք է նման կերպ արձագանքես, արդեն խոսում է քո մասին, թե դու քեզ ինչ կարող ես թույլ տալ։ Ես անձնական նամակ եմ գրել և ինձ առաջարկի դեպքում ներկայացրել եմ իմ պայմանները, որոնք կրկին նշեմ, որ ունեին պատճառ, թե ինչի նույնիսկ նկարի մասին էր խոսքը, նկար կողքի չլինի, պատկերացրեք, եթե դու մարդու տուն ես գնում, ինքը պատրաստ է, ունակ է, նման քայլ անի, նման կերպ քեզ փորձի վատություն անել, այդ դեռ համացանցում, բա դրանից առաջ ոչ ոք երևի չիմանալով չէլ փորձում հետաքրքրվի ու հասկանալ, բայց ի՞նչն է պատճառ եղել, որ նկարի մասին է ընդամենը խոսքը, ու մարդ չի ուզում նույնիսկ նկարը իրար կողքի լինի։ Այ այդքան ինձ համար տհաճ մարդ է այդ անձնավորությունը, և ապացուցեց, որ իհարկե ես ճիշտ է, որ նման որոշում էի կայացրել, նման դիրքորոշմամբ է եղել։ Այն մարդիկ, ովքեր ձևավորում են կարծիք, որ վայ, Տաթևը մեղավոր էր ու հիմա չգիտեն, չեն տեսնում, թե ինչ էր իրականում կատարվում, կամ մոռացել են, կան մարդիկ, ովքեր չտեսան ու չգիտեն, հիմա էլ չկա այդ ամենը։ Ամեն դեպքում այդ ամենը ներկայացված է դատարանում, եթե հոդս չի ցնդել, կա ներկայացված դատարանում, և կրկնեմ, որ կարելի էր նույն հաջողությամբ, նույն եռանդով դատարանում խոսել այդ ամենի մասին։ Տաթև, ես ուզում եմ խոսենք նաև այդ էտապում քո ապրումների մասին, որովհետև ամեն օր չէ, որ կարթնանաս ու քեզ կմեղադրեն անբարոյականության մեջ, վերջին հայհոյանքներ կհնչեն քո հասցեին ու համացանցում բոլորը դա կքննարկեն։ Իմ հասցեին չէր, մարդ ինքն իր մասին էր միգուցե խոսում։ Դու այդ էտապում այդպես էիր ընկալում։ Ես նույն այդ երեկո կարող էիք տեսնել, որ իմ հարթակում, իմ մեջում ոչ մի բան չկար բացարձակ, բացի նրանից, որ ես կիսվում էի իմ առօրյայով։ Ես որևէ կերպ աշխարի ոչ մի օրենքով կապված չեմ մարդու հոգեկան աշխարի հետ, այդ շեղվածության հետ, ես չեմ կարող, իրավունք չունեմ, հասկանում ես։ Հա, առօրյաս միգուցե մի պա ինչ-որ նյարդային անցավ, որովհետև պետք է փնտրես փաստաբան, պիտի այդ հարցին համապատասխան լուծում տալ, այս առումով բնականաբար տհաճեր, ինչ-որ պլաններ փոխվեցին առօրյայում, ինչ-որ սպասում կար միջև դատարանի այդ պրոցեսը, և վերջ, ցավոք միայն այդքանը կարող եմ ասել, ես արձագանք եմ, ում։ Հիմա Դիանան քո հանդեպ ունի պարտավորություն, ոչ միայն ներողություն խնդրելու, այլև դրամական պարտավորություն։ Դու որևէ միջոցով պատրաստ կլինես ներելու իր դրամական պարտավորությունը։ Իհարկե ոչ։ Նույնիսկ ես հնարավորություն ունեի բողոքարկելու, և այդ գումարը կքառապատկվեր։ Իմ ներումը այսպիսին կարող է լինել։ Ես ներեցի և գթասիրտ գտնվեցի այն դեպքում, երբ սպառնալիքներ էր հնչում, դա ևս կցած է գործին, և բացի քաղաքացիականից արդեն կարող էր լինել նաև քրեական գործ հարուցվեր, ավտոյիս տակ կգցեմ, կսպանեմ, չգիտեմ ինչ կանեմ, լավ, փորձեցինք, գթասիրտ գտնվեցինք, և այսքանով սահմանվեցինք։ Ինչ ներես, ես ընդհանրապես չեմ կարողանում հասկանալ, ինչը նշանակում ներել բառը, այն էլ այս դեպքում, երբ ոչ մի սահման չունի, պղծությունը պարզապես տիրում։ Ես չեմ հավատում այն խոսքին, որ ասում են, այդ պահին այդպես ստացվեց, բոլորս շատ լավ գիտակցում ենք, թե ինչ ենք անում։ Դրա համար ներելը նշանակում է, քեզ հետ այդպես կարելի էր։ Ես ցավում եմ, որ նման իրավիճակում եմ հայտնվել, եթե խոսում ենք ապրումների մասին, որովհետև հիմա ես մենք մեր առօրյայից այս պահին 2 տարի անց նվիրում ենք նման խոսակցությանը, որը ստեղծվել է ինչ-որ
անհետ-հետ, անիմաստ, անդասիրակ մարդու աղջկա կերպարից ելնելով։ Ու տենց ան ածանցով լիքը բարեր կարելի ասել նման դեպք նկարագրելով։ Ինչքան պիտի քո էներգիայից նվիրես նման երևույթներին, բայց իրականում այս դեպքի ևս շնորհակալ եմ։ Միգուցե շատ տարօրինակ հնչի էս ամենը, բայց անկեղծ այդպես է, որովհետև ես ևս մեկ անգամ ինձ ապացուցեցի, թե որքան ուժեղ եմ։ Ու իմ առաջ նենց տիտանից պատ եմ կառուցել, որ ես բոլոր նման սենց քարերը նետած իմ հասցեին, միևնույնն է վերադառնալու են, ինչպես տեսնում եք, վերադառնում է։ Ես չեմ, իմ ծնողը չի խնդրում ինչ-որ մեկից ներողություն, փորձում այստեղ այնտեղ դռնե դուր ընկնել, ես չեմ զանգարում ինչ-որ մեկի հետ, փորձում հանդիպում փնտրել, որ կարողանամ խնդրին լուծում տալ, դա իմ հանդեպ է արվում։ Եվ եթե կար խոսքի մեջ ճշմարտություն, չեմ կարծում, որ այս ամենը կարող էր լինել, ու իսկապես փոսփորողի ոտքերի տակից է հողը փախնում։ Միգուցե հիմա այդ աղջիկը մտածի, միթե իր կողքին հարազատ մեկը չկար, որ հուշեր կանգ առ, խոսում ես նրա մասին, որ նեղվել ես, ինչ-որ մեկը ասում է, դու հարիր չես, դու պատիվ չես բերում, բայց քեզ պատիվ բերում է, այդ բառը պաշարը։ Այս չարությունը իմ համար, գիտես, երևի չսիրված լինելուց է գալիս։ Խղճում եմ միայն այդ առումով, բայց չեմ խղճա այնքան, որ ներեմ։ Ու հիմա թող մտածեն այն մարդիկ, ովքեր իր շուրջ են գտնվում, արդյոք ապահով են, թե ոչ, որովհետև նույն հաջողությամբ, ինչպես ես կարող էի գնալ իրենց տուն և հետո ստանալ այս արդյունքը, իրենք ևս վտանգված գոտում են։ Ու ժամանակին, երբ իր ընկերը, այսպես ասած, ընկերը շատ դժվար կարող եմ նշել այդ բառով, այդ հարաբերությունների տեսակը, գումար էր մուրում, ու շատ-շատ հարցերում ինձ մոտ իմ կյանքում խնդիրներ էր առաջացնում, և ես կրկին խղճալով, մեծ ահոգի գտնվելով, չհասկանում, ոնց կարելի էր նման կերպ իմ առօրյան ստեղծել, բայց միևնույնն է, ասում է, լավ, դե ոչինչ, հիմա եթե ես եմ միակ միջոց այդ մարդուն օգնելու, ես կլինեմ դա։ Ու եղավ շրջան, երբ խնդրեցի, երբ հասկանում ես, որ արդեն քեզ, այսպես ասած, շահագործում են, խնդրեցի ամենը վերադարձնել և այլն, ստացա պատասխան, որ մի օր քեզ այդ մի բան, որ լինի, անպայման մեզ կհիշես։ Չգիտեմ ովում մեքենայից ինչ գողացավ, տարան ինչ արեցին և այլն, չմանրամասնեմ, շատ կենցաղի չվերածենք, բայց իրականությունը, բացի այն, ինչ տեսնում եք YouTube-յան ալիքում, TikTok-ում, Instagram-ում, նաև կարող է այլ կերպ լինել։ Եվ այն մարդիկ, ովքեր սահմանվում են միայն նրանով, Տաթևը գրեց, Տաթևը չուզեց, նկար կողքի լինի, ինչ ձեզ թույլ տվեք մտածել, գուցե ունի իսկապես պատճառ, հիմք, և տեսնում ենք, թե ով տուժվեց այդ ամեն ինչից։ Շատ լավ թեման, ի վերջո քո տեսակետով էլ հնչեց արդեն և քո կողմից էլ ներկայացվեց 2 տարի անց։ Քանի որ լրագրության առաջնային կանոններից մեկը բազմակողմանիությունն է, նշեմ, որ ես հրավիրել եմ նաև Դիանա Տորեսին, քանի որ նման թեման մի կողմով լուսաբանել չէի կարող, Դիանան այս թեմայով խոսել չցանկացավ, ամեն դեպքում հարթակը պատրաստ եմ տրամադրել և հրավերը ուժի մեջ է, քանի որ լրագրությունը առաջին հերթին սիրում է բազմակողմանիություն։ Հիմա ուզում եմ անցնենք հաղորդման 2-րդ փուլին, որը կտրականապես տարբերվում է մյուս բաժիններից, այն թեմաներից, որոնցից մենք մինչև այս խոսեցինք, այս դատական պրոցեսներից եւ այլն։ Ու հիմա ես քեզ տալու եմ բլից հարցեր, ակնկալում եմ արագ անկեղծ պատասխաններ։ Փորձենք։ Որն է եղել ամենաթանկ գնումդ։ Պայուսակ $800։ Որն է եղել ամենաէժան գնումդ։ 3000 դրամ շապիկ։ 2800։ Որն է եղել ամենաաբսուրդ գնումդ։ Շատ կարճ զգեստ, որ գիտեմ երբեք չեմ կրելու, բայց ինձ համար այդ պայն այդ սկզբունքային էր, որ դու քեզ պետքա լավ զգաս դրա այդ հագուստի մեջ, ու հասկացա, որ Տաթև ջան, դա քո մասին չէ, մի հատ վերացրու։ Ամսական որքան գումար ես տրամադրում հագուստի համար։ Ամսական հնարավոր է այնպես լինի, որ ընդհանրապես գնում չանեմ հագուստի վերաբերյալ։ Իսկ եթե անում ես, մի չինում։ Շատ եմ սիրում օգտվել Զարայից, լրիվ իմ մասին է այդ բրենդը։
20.000 էլ հնարավոր է եւ 120.000 էլ հնարավոր է։ Օրինակ հիմա նոր նախագծի համար հավանաբար զգեստապահարանը թարմացրել ես։ Եթե այս դեպքում հաշվենք, միջինում որքան գումար ես տրամադրում։ Դեռ չեմ հասցրել, իրականում կերպարիս համար միշտ մտածում եմ հատուկ ոչ ձևավորել, որպեսզի տարբերվի իմ ոճից։ Դեռ չեմ մտածել այդ ուղությամբ, թե որքան գումարի չափը, բայց կարծում եմ մինչև 100.000։ Գնված հագուստը վերադարձնում ես խանութ։ Եղել է դեպք, իհարկե։ Բրենդային հագնվելը կարևոր է։ Շատ հաճելի է, իհարկե։ Եթե այդ հնարավորությունն ունես ու ձգտում ես դրան, որպեսզի շատ ավելի վաստակես ու քեզ կարողանաս թույլ տալ շատ բարձր արժեքի, թանկ արժեքի հագուստ, բայց ինձ համար չի եղել դա պարտադիր պայման սկզբունք, որ ես պիտի բրենդային հագնեմ։ Ինձ համար միևնույն է, եթե հնարավորություն ունենամ, օքեյ, բայց այդպես տրամադրված ամբողջ օրը նայեմ բրենդային հագուստները, ես սա պիտի ունենամ, նա պիտի ունենամ, չունեմ նման սկզբունք։ Ունես սիրելի բրենդ։ Գերեվ ես հաղորդում իմ մասին։ Չէ։ Ինչ հագուստ երբեք չես հագնի։ Վերջերս շատ եմ սիրում բոթասներ գրել, ինչը ժամանակին, եթե 3-4 տարի առաջ ինձ հարցներ, երբեք դու ինձ տենց այդ սպորտային հագուստով չէիր տեսնի, սպորտային կոշիկներով չէիր տեսնի, բայց հիմա շատ ինձ ավելի կոմֆորտ եմ զգում նման կերպարում։ Երևի չեմ գրի, խիստ կանացի կերպարներն են ինձնից մի փոքր հեռու, համենայն դեպս հիմա։ Միսկ եստը մի քանի անգամ հագնում ես։ Հա, որ Հայաստանում ենք ապրում ու այդ աստղային կյանքով ես չեմ ապրում, որ այս երեկոյն եղել եմ այս գեստով, իհարկե եթե այդ պայն զգում եմ, որ շատ մեկ ուրիշ տարբերակ է ինձ ավելի կարևոր գտնել, կգնեմ, բայց ի սկզբանե այդ մոլուցքով չի եղել, որ ես չեմ գնա այսինչ առիթին, որովհետև այս հագուստով արդեն նկար ունեմ։ Տղամարդու հագուկապի մեջ որն է ամենակարևոր դետալը։ Կոշիկները, պարտադիր առաջին հայացքը, կոշիկները եւ դետալների վերաբերյալ եւս ուշադիր եմ, եւ կոշիկներից հետո ուշադիր եմ ժամին։ Եվ հիմա կարող ենք հաշվել քոլուքի արժեքը։ Տաբատը 13000 դրամ, բալմայնի շապիկը նվերը։ Արժեքը չգիտեմ, քերեյս կոստներ 80-ականների, Զարանա չեմ հիշի, մոտ 29 երևի, կոշիկները 11000 ռուբլի։ Ժամ չկա, նվեր եմ կրկին ստացել Եգիպտոսում, խաչը շատ պատահական, եւս մեկ խաչ, որը վաղուց եմ գնել, մոտ 20000 դրամ։ Ու հիմա անցնում ենք հաղորդման երրորդ փուլին, ես քեզ ցույց եմ տալիս հայտնի մարդկանց տեսանկարները դեմքերը փակ, դու ասում ես քո կարծիքը լուքերի մասին։ Ոյ, ինձ խորթ լուք է, չնայած նրան, որ շատ եմ սիրում սև գույնը վերջերս, այլ ավելի եմ նախընտրում, հարմարավետ սիրուն է ամեն դեպքում, ինձ խորթ է, ես չէի գրի, կտրվածքի հետ կապած կամ շատ կարճ պետք է լինի նման կոշիկների դեպքում, իմ կարծիքով ճնշում է արդեն, եւ այս դեպքում կարծում եմ բաճկոնը փոքրինչ ճնշում է, կարելի էր այլ ավելի բարակ կտորով ինչ-որ բան ընտրել, հասարակ եւ սիրուն։ Պատկերացնում եմ, թե որտեղ է գտնվում հայտնի սրահը, բայց արդյոք հարմար էր նման լուքով ներկայանալ ժամանցի այս կետում։ Ինձ թվում է ավելի պարտադրում էր ռոմանտիկ երեկոն, քան թե ակումբային տեղ գտնվել նման լուքով, ամենայն դեպս կարծում եմ շատ սիրուն է։ Հաճելի ընտանեկան լուսանկարը, պիջակը չէի կրի երբեք։ Տղամարդու լուկը չէի ցանկանա, որպեսզի իմ տղամարդու դեպքում լիներ, այս պիջակը ես չէի գրի, բայց շատ սիրուն է, համադրություն ամեն դեպքում, կոշիկները միատնել տղամարդու։ Գիտես, կոշիկները ինձ համար հենց տղամարդուն է բնութագրում անմիջապես, իր ընտրությունը խոսում է իր հոգեբանության մասին, այդ իմ դեպքում ես այդպես եմ, հա, դիտարկում, ու շատ ավելի պարզ է դառնում, այդքան մտերիմ ծանոթանալ հարկ չի լինում, նայում ես կոշիկներին եւ այդ սոնոգրաֆիան արվում։ Ոչ, չգիտեմ, չէ, բացարձակ ոչ, կներեք ամեն դեպքում, ներողություն։
Total sense sep cam total spitak u gotiov spitak, ha, ce. Սիրուն է իրականում, կոմֆորտ է, թրենդային բառը համենայն դեպս չի օգտագործի։ Ախր չեմ ուզում կարծիք, ես այդ կրիտիկայի կերպարում չեմ եղել երբեք, դրա համար ես ավելի հանդարտ եմ սիրում, երբ աղջիկներն հակնվում են, թե կլինի վառ կերպար, թե կլինի առօրյա սպորտային, բայց այս ծաղիկներ, կրունկներ այս տարբերակով չեմ հասկանում, իմ ոճը չէ, այս ոճը 2010-12 միգուցե սիրված է եղել, ընկալելի է եղել, բայց հիմա ինձ համար ծաղիկներ Dolce & Gabbana, բլի լակոնիկ եմ սիրում, ամենից դիպլոմատիկ լինի, չեմ ուզում ոչ ոքի նեղացնել, անկեղծ հիմա ինձ շատ վատ եմ զգում, ոնց որ այնպես Յուդաշկենի կերպարում լինեմ, ու չէ, ոքսեն ամենից անում դրեց, բայց կարմիր պատ, այս կոշիկները փայփրում Louis Vuitton, չէ ուզի իմ ընկերներից որևէ մեկը նման նախընտրություն ունենար, ոյ շատ սիրունը, կոշիկները կարող էր բաց լինել, լայն շալվարների ու շատ, կարող էր նույնիսկ ավելի հոլիդեյի տարբերակը, բայց նույն հաջողությամբ, որ այս հատվածում եւս լայնա, սիրունա տոպիկներ, եւս վերջերը շատ եմ կրում, կարծիքանա, թե վիճակի տեսքով չեմ հասկանում, ամեն դեպքում սիրունա համադրությունը եւ նույնիսկ կարող էր վերևի հատվածում ավելի կատնային գույն լինել, կոշիկները ես կփոխեի, շատ սիրունա, հանգիստ է, ու ավելի վեհ են իմ համար այս տարբերակները, քան թե հակուսն էլ է հոգեբանություն, այսինքն դու ինչ էմոցիաներ ունես, դա արտացոլվում է քո արտաքին տեսքի վրա, հա, կարելի ասել, շատ երկար դատեցի այս լուքը, բայց իսկապես այդ մեծ տառերով բրենդերը երբ նշվում է կամ fake looks copy-ներ են կրում, բայց պարտադիր որ նշված լինի Chanel, չգիտեմ Louis Vuitton եւ այլն, չգիտեմ, կարելի է նույն Massimo Dutti գնել, կարելի է Zara գնել, ավելի հանգիստ է ինչ որ բրենդեր միջին, քան թե պարտադիր այդ մեծ տառերով բրենդերը եւ դու գիտես որ դա արժի ընդամենը 8000 դրամ օրինակ, ինչի համար է այդ ինքնախապայությունը, նույնիսկ եթե սա հենց անմիջապես բրենդն է, ամեն դեպքում ինձ համար այս խորդ տարբերակերը ես նախընտրում եմ նման դեպքում, լայն թեկուս կիսաշրջազգեզ լինի ինչ-որ շապիկով, մի խոսքով սիրում, չէ, կոշիկը այս դեպքում չի ընտրի, իհարկե հասկանում եմ մասինա խոսքը իմ նախկին մտերիմ ընկերիներիցը, բայց բացարձակ համաձայն չեմ, բացարձակ, վայ, բացարձակ այս գոտին ինչ է, զուգագուլպաները սև, չէ, չեմ հասկանում այս կլետկան, որպես առանձին, առանձին, օքեյ, ոչ մի բացասական կամ խանգարող բան չեմ տեսնում, կոշիկները չէի ընտրի, չէի հավանի, ժամը այդքան նկատելի չէ, հանգիստ լուք է, նեղվեցի այս լուքի պատճառը, որ շատ միգուցե բացասական արձագանքեցի, էլի հանգիստ սիրուն կերպար է ամեն դեպքում, ուղղակի սպիտակ տապատի հետ երբեք մուկ գոտի չէի կրի։ Շատ լավ, ու հիմա անցնում ենք հաղորդման վերջին փուլին, դու առանձնացնում ես հայկական շոու բիզնեսի 3 ամենավոճային մարդկանց քո կարծիքով։ Աննա Դովլաթյան շատ նուրբ է, շատ սիրուն է ամեն ինչ մատուցում, այն մի հատ աննշան դետալ կլինի, բայց զգում ես, որ իր համար դա ինչ կարևորություն ունի, արտաքնապես շատ եմ իրեն հավանում, սիրուն է, սիրուն մարդ է ինձ համար ու սիրուն է հագնվում։ Շատ հետաքրքիր է, որ եթե չեմ սխալվում, եթե ճիշտ տեսա, բացասական կարծիք ասացիր իր լուքի մասին։ Ոսնի։ Աման։ Ինչ կոնտրաստ մարդ է։
Gayan, Style by Gayan, որովհետև այն մարդն ով շատ ու շատ աշխատեց իր վրա ու դու տեսնում ես դա հատկապես երբ ներկայացնում է թե ինչպիսի ոճ է ունեցել առաջ եւ հիմա նկատելի փոփոխություն է ու շատ գողելի շատ մոտիվացված աղջիկա ու իր զգեստների իր հագուստները տեսնելու իր մատուցումը հետաքրքիր է տեսնել թե ինչպես է զարգանում իր ոլորտում կարելի ասել առաջատարն է մեր քաղաքում իր աշխատասիրությամբ կարողանում ենք տեսնել իր զարգացումը որովհետև մշտապես մոտիվացված է նույնիսկ նախանձելի աստիճան որովհետև ամեն առավոտ մինչ իմ գործունեությունը սկսել երբ իրեն հետևում է առավոտյան ամեն օր 8-ին արթնանալ արդեն հասցնել սրճել իսկապես օրինակելի է եւ ես իրեն ցանկանում եմ մեծ հաջողություններ եւ վստահ եմ որ կհասնի եւ երրորդը Սարոն Թովմասյան լավ Ինչ որ վերապահումով ես ասում։ Չնայած որ չեմ սիրում իրեն արդեն։ Ինչու՞։ Հիմա նոր զարգացում կրկին ինտրիգներ է։ Չէ, կոնֆլիկտ է եղել։ Կոնֆլիկտ չի եղել, կոնֆլիկտ չունենք։ Հասկացաք, չէ՞։ Սարոյին համարում է ոճային, չնայած չի սիրում արդեն։ Ինչ է եղել Տաթև։ Պետք է համագործակցենք, չստացվեց իրականում ու մի քիչ սխալ ընթացավ այդ գործունեության ավարտը, նույնիսկ ավելի ճիշտ սկիզբ չի եղել։ Չնայած այլ կերպ էի պատկերացնում մեր համագործակցությունը, հատկապես որ ինիցիատորը ինքն է եղել, եթե հիշում ես, ժամանակին երկեր էի գրում, այսինքն ունեմ մեկ երկ, որը կատարում է Գևորգ Մարտիրոսյանը եւ նույն հաջողությամբ պետք է համագործակցեի Սարոյի հետ, այնպես ստացվեց, որ համագործակցությունը տեղի չունեցավ, մի քիչ սխալ մոտեցումով կարելի է ասել։ Այդպես։ Ու ես իրեն չեմ սիրում։ Վերջին պահին ելի ինտրիգ գտավ։ Նոր բացահայտում արեցինք։ Տաթև, շնորհակալ եմ շատ մեր այսօրվա զրույցի համար։ Ես եւս շատ շնորհակալ եմ։ Դե ինչ, հետևեք Look & Face-ին, բաժանորդագրվեք YouTube-ի մալիքին, որպեսզի բաց չթողնեք մեր թողարկումները։